Եթե երդասարտը ներգայանա ընտանիքին, որպես իրենց աղջիկը ուզեն, եւ լայս երդասարտը հարուստ լա ներգայանալի, լա ուսյալ, բայց այս ընտանիքին, այս ընտանիքը, այս երդասարտին ոչ կսեն, ինչու, որովհետեւ մոլություն ունի եղեր. Ինչ է մոլությունը, քիչ մը գխմե. Գամ ուրիշ մոլությունը ցկնորսության մոլի է. Ընդհանրապես ծնողներ, երբ տեսնեն իրենց ներգայացված ներգայացած երդասարդը տեխնազուն մոլություն ունի, ոչ կսեն. Ինչու համար, անշուշտ իրավունք ունին, ինչու համար, եթե կինե մոլ է, գամ ոյ մեկ ուրիշ մոլություն ունի, ոչ կսեն, որովհետև մոլությունը թե անցին, թե ընտանիքի անդամներուն գվնաս է. Բայց հետաքրքրականը գիտեք ինչ է, հետաքրքրականը, որ այսօր գա ուրիշ տեսակի մոլությունը դարբեր, լուրջ մոլությունը, որ խմիչկեն, ձխախոդեն եւ այլ մոլություններեն ավելի նվազ չէ, եւ շատ արագ կերպով գդարածվի, այս մոլություն ունեցող երդասարդները, եթե ներգայանան ոյմիկ ընդանեկիմը աղջիկը ուզելու, ոչ պատասխան չի կար, միս մոլություններում ոչ կուկա, բայց ասոր, ոչ ալ գանցատարնան, որ իրենք խորքի մեջ լուրջ մոլությանը արջևեն. Շատ շատեր, շատ քիչ են անոնք, որոնք գիտեն, որ այսպիսի մոլություն մը գա եւ այսպիսի մոլության մեջ ինգած են. Արդյոք ինչ է այս մոլությունը այս օրերում? Ինտերնետը? Ինտերնետը դեսնեք պատասխանը բաստարին վրան, ճիշտ պատասխանը ինտերնետն է. Ամեն բանը առաջ կուզեմ այսօր ձեր ուշադրությունը դարձնել, գրավել այս վտանգին, այս մոլության. Անոնք համար գաղտնի դերակցությունները պիտի դամ, թե ինչպես ձագում արավ եւ ինչպես կզարգանա ինտերնետը, ինտերնետը կամ համացանցը հայերենով. Մոդավոր 1991 թվականին է, որ հանրության բոլոր ժողովուրդներուն դրամատուրգիան դակ տրվեցավ ինտերնետի գործադրությունը. Անշուշտ ատկեց քանի մի տարի առաջ հնարեցին, բայց 91 թվականին սկսան գործածել բոլոր մարդիկ. Ինչ է ինտերնետը ամփոփ կերպով? Ինտերնետը այդ գաբակցությունն է, այդ հաղորդակցության միջոցն է, գերբն է, որ զանազան համագարկիչներ, կոմպյուտերներ իրարու հետ գգաբե եւ թուն գնաս ուրիշ կոմպյուտերի ուրիշ հաստատություններու հետ գաբ հաստատել թուն դունը նստած դեղըտ։ Եվ անշուշտ այս մեկը գամած-գամած զարգացավ եւ սկսան ինտերնետ կաֆեներ մարդիկ հաստատել, պատրաստել, մեծ վայրեր, ուր մեծ թիվով կոմպյուտերներ կան, արագ քիչեր կան, մարդիկ հոն գերտան եւ գվայլեն այդ ինտերնետի գայլությունը։ Անշուշտ վերջը դարածվեցավ դուներու մեջ, ալ սկսավ լալ։ Եվ վերջին տարիներուն գտեսնենք, թե ինտերնետը սկսավ շատ արագ կերպով դարածվել աշխարհի մեջ։ Նույնիսկ սկիզբը միայն համագարկիչով է, որ գրնա իր գործածել, կոմպյուտերի միջոցով է, որ գրնա իր գործածել ինտերնետը, սկսան մարդիկ այլևս իրենց բջջային հեռացաներով, մոբայլներով ալ ինտերնետ մտնել, ուր որ ես, ոչ թե միայն դունի մեջ, փողոցը, լերան գլուխը, գրնաստուն մոբայլիտ միջոցով ինտերնետ մտնել եւ գործածել։
Եվ սկսավ ինտերնետը աստել մեր յանքի փոլոր մարզերուն մեջ։ Եվ ծրագան, եւ ժխտական իր աստեցությունը սկսավ ցկել մեր յանքի մեջ։ Պատկերացուցեք գարդ ժամանակաշրջանի մեջ մոդավորաբես 25 տարվա մեջ այսօր, այսօրվա մասին է խոսքս, աշխարհի բնակչության ճիշտ գեսը ինտերնետ կգործածե։ 25 տարվա մեջ միայն շատ արագ երբով տարածվեցավ եւ այսօր մոդավորաբես 3 միլիարդ կամ ավելի ճիշտ 4 միլիարդ քառորդեն բագաս մարդիկ աշխարհի մեջ ինտերնետ կգործած են, որը 7.5 միլիարդ է բնակչության թիվը։ Եվ այս թիվը դագավին գավելնա, շատ արագ երբով գավելնա ինտերնետ գործածողներուն թիվը։ Միայն մոբայլով գործածողներուն թիվը, մոդավորաբես ստույգ թիվեր են այսօրվա, 2 միլիարդ 160 միլիոն մարդ աշխարհի մեջ touch mobile-ի միջոցով անշուշտ ինտերնետ կմտնե եւ կգործածե։ Եվ սկսամ ինտերնետը ոչ թե միայն բարձ աստել, հաբա սկսավ դիրել ամեն անձի վրա։ Մեծեր տեսնեք պատկերները, ընտանիքներ կտեսնեք, ընտանիք իբրեւ միասին նստած են, բայց այնուհետև ցերքը իր մոբայլը կամ iPad-ը փոքրեր, եթե գրնաս տեսնեք աջորդ պատկերը, եթե գրնաս փոքրիկներուն լեպտոպին առջևին քաշել, եւ ավելի հետաքրքրական պատկերը ուշադյունս գրավեց, չեմ գիտեր կանի ամսու է արդեն, ինչպես հետաքրքրությամբ կդիտե իր եղբորը մոբայլը։ Այս պատկերները անշուշտ նվազագույն պատկերներն են, որոնք մեզի ցույց կտան, թե ինչպես մեզ են մինչև նորածին ինտերնետով սկսած են հետաքրքրվել, գավվել, եւ ինտերնետը եղած է մեր յանքի մեկ մասնիկը։ Տեսնենք հաջորդ պատկերը, ոմանք այսպես կոմեդի փամը պատրաստած են guiding hands անունով, վիդեոմը տեսնեք մեկ վարգանոց, շատ հետաքրքրական է։ Անշուշտ արևմուտքի մեջ շատ ավելի զորավոր է, որև ինտերնետը ոն շատ ավելի արագ է, այժան է եւ այլն։ In today's modern world, you can watch what you're doing, or you can watch where you're going, but you can't do both. And now, you don't have to, thanks to Guiding Hands. At Guiding Hands, we understand how important it is to stay connected when you're on the go. Simply request a guiding hand, and within seconds, we'll be at your side, ready to guide you to your destination. Let us navigate your world, so you can navigate the web. Your guiding hand will take care of all the pesky distractions that once forced you to look up. We look out for you, so you can keep an eye on the things that matter most. Enjoy the security that comes in knowing you are finally, truly connected. Իրականություն այս է, հոս հասած մարդկությունը, եւ դագավին այս ուղությամբ դագավին գզարքանա, հարաջ կերտանայինք, դագավին ուր պիտի հասնենք։ Իրականության մեջ այդ անձը, որ ինտերնետը հնարեց, լավ նպատակի համար հնարեց։ Եվ այսօր մարդիկ իսկավես լավ նպատակի համար գործած են, շատ մփաներ սորվելու, հաղորդակցելու, լավ փաներ սորվելու համար գործած են իսկավես, բայց անշուշտ սխալ նպատակներու մեղքի համար գործազորներուն թիվնալ շատ է։ Բայց կարևոր մեկ կետ այն է, որ ամեն անձ, լավ մեծ կամ փոքր, իրեն հետաքրքրող բանը ինտերնետի մեջ կգտնի։ Հետևաբար մենք կտեսնենք, թե մարդիկ հետզհետե ինտերնետի համացանցի մոլի գտարնան։ Մոլի, մոլություն է փորոսենք, բարձ սահմանումով, եթե պիտի փաստացնենք, մոլությունը քեշ սովորություն մնե,
որ ընդհանրապես գվնասե քեզի կամ շուրջիներուդ եւ առանց այդ բանին չես կարնար շարունակել գալիքը գսկաս գփնդրես գրնալ անիկա քեզի ուրախություն կամ հաջող կբաճարե նույնիսկ եթե որ քիտնաս որ այդ մեկը քեզի վնաս կուտա չես կարնար ցկել չես կարնար հրաժարել որովհետեւ արդեն վրատ գիշխ է մոլություն ուրեմն բարս խոսքերով այս է Ինչու համար այս մոլությունը եւ այս վտանգը գշատնա հետզհետե գավելնա ամբողջ աշխարհի մեջ եւ անշուշտ օրեոր հոսալ այս վտանգի մեջ երթալեն գմխրջվենք Ինչու համար ինտերնետը այսպես սկսավ աստել բոլոր մարդկության վրան Որովհետև քանի որ բաճարներ կան, որովհետև ամեն բանը սկսավ ինտերնետով լալ։ Ամեն բան, մանավան արևմուտքի մեջ։ Դունեն ելելու, երթալու, վճարում կատարելու համար բեք չունիս։ Դու նստած դեղդ վճարումները գնես։ Դու նստած դեղդ տիկետ կգտրես, դու նստած դեղդ ուրիշ դուն կփնտրես։ Դու նստած դեղդ ո՞ւ եմ կփամ գրնասնել։ Նույնիսկ այսօր դու նստած դեղդ առանց մարկետ երթալու գտի դես կնայես ինչեր կան գաբը սպրես եւ դուն գուկա ամեն մարզի մեջ սկսավ ինտերնետը մտնել բաճաները մեկը ինտերնետը դարձվելուն որովհետեւ երթալեն երգիրներ ընկերություններ քիները գաժանցնեն նոր գայլություններ գահայթայթեն որբեսի մարդիկ ավելի մեծ թվով մարդիկ մասնակցին ինտերնետի եւ ինչպես քիչ գրաչալսի որովհետեւ սկսան մարդիկ գրենալ կորձածել մոբայլը սի մոբայլի միջոցով սկսան մտնել ինտերնետ ադիալ գծուրացնե ինտերնետի կորձածությունը խորքի մեջ մասնակետներ սկսան փող հնչեցնել, վտանգի փող հնչեցնել, հայտարարություններ կատարել, որ մենք մտած ենք շատ վտանգավոր հանքրվանի մեջ։ Եղած ենք այս կորձիկին քերին։ Նախորդ բատկերը դեսնենք, այս բատկերը խորքին մեջ իսկական մեր հոգեվիճակը, մեր իրականությունը, մեր իրավիճակը կներկայացնի։ Գիտեք զոմբիներուն այդ ֆիլմը ծևոմը մարդիկ այդ բատկերը արածեն ծևոմը մարդիկ այս քուրզիկին քերին եւ 90-ական թվականներուն է որ արդեն երբ նոր սկսած էր մարդիկ անմիջապես սկսան մոլի ելալ եւ ամերիկացի դոկտորամը գար հոկեփան Հայտնի Kimberly Young անունով առաջին անգամ կորձածեց ինտերնետի մոլություն փարը եւ սկսան հոգեբաններ այլևս այս մոլությունը որպես դակնապ, որպես ներքին հոգեգան դակնապ, որ բուժումի գարոդի ընդունիլ եւ նոր ջյումը փանալ հոգեբանության մեջ, որբեսի բժիշկեն այս մոլության մեջ ինգոները։ Եվ անշուշտ զանազան դեսագի վախեր կան եւ վախերը մեկը որ այսօր գդարածվի մանավատ երդասարտներուն ցանկի մեջ անալ մոբայլը գործընցնելու վախը մեզի համար շատ մեծ իմաստ չունի թերևս ինչպես ամեն մեկը բանեմը գվախնա ասալ լուրջ ֆոբիա մնե վախ մնե որ սկսա դիդարածվի այս մոլությունը անշուշտ ժխտականորեն ասինք գաստե մեր ցանկի մեջ Բաճար գլա, ինչու՞ մենք մենք սկսուշի դլանք, որը բաճար գլա որտուն ժամանակդ կորսնցնես, իսկական ցանկեն իրականություններին գանչածվիս, մարդուց մեկը հերանաս, նորմալ հարաբերություններին մարդուց հետ կհերանաս, ֆիզիկական դակնապներ, խնդիրներ գունենաս, հոգեկան դակնապներ գունենաս, կորձիտ կաստե բարդագանություններուտ կաստե, ընդնանեգան փոխտաս հարաբերություններուտ կաստե։ Ինչ որ դերը ճուզեր որ այսպես լա, գուզե որ մենք բնական ցանկ ապրենք, Եվ մենք մեր ցանկը լավ բաներում մեջ օգտագործենք։
իրականությունը այս է, մանավանդ ձնողները այս մեկը պետք է գիտնան, որ մենք մանավանդ մեր զավակները մեր ցերկերում մեջ, իրենց ցերկերում մեջ ունին ցերկի ռումբեր։ Եթե օրը դեսնես, որ քո զավակը ներս մտավ, դու մտավ եւ իր ցերկը ցերնարուփ մգա, ինչպես գլա քո անդրադարձդ։ Դա քո վրա չես լար, չես մտա հոգվիր։ Մոբայլները ցեր զավակներում, ցերկերում մեջ լարված ռումբեր են։ Ինչ ունենք, ցերկեն առնենք, չես գնար ցերկեն առնել։ Մի դարքիլեմ, որ ինտերնետ մտնե, չես գնար արքիլել։ Այս նյութը մորսեք, վերջացած նյութ է։ Հապա մենք ճիշտ երևով պետք է որ դաստիարակենք, ճիշտ գիտակցությունը ցանենք, որ ինչպես պետք է կործածե այս գայլությունը, ինտերնետը, որովհետև ճիշտ կործածությունը գրնա շինել, սխալ կործածությունը գրնա քանդել։ Լավ, ուրգից պիտի գիտնաս, որ ցուն գամ քո զավակը ինտերնետի մոլի է։ Ինչ են նշանները։ Անշուշտ, ինչ որ հիմա պիտի հիշեմ, քանի մահատկանիշներ իզորու են ինտերնետի մոլության եւ նաեւ ոյ մեկ տեսակի մոլության, որովհետեւ ընդհանուր գեդեր պիտի հիշեմ, գրնալալ այս գեդերը կործածես գիտնելու համար, որ դու արդյոք սուրճի մոլի ես, արդյոք գերագուրի կամ շոկոլայի մոլի ես։ Այս գեդերը մինչ գիշեմ քո անցը տքննե, որպեսի դեսնես թե դու այս մոլության մեջ ընկածես կամ ոչ։ Այդ անցը, որ մոլի է, առաջին բանը, որ գնե մոլի անցը, այդ բանին շատ ժամանակ կդրամացրի, պետք է գազեն ավելի։ Անոր մասին կմտածե, անոր հասնելու աշխատանքներ կտապե եւ շատ ժամանակ կդրամացրի կորզնականորեն այդ մոլությունը գիրարկելու համար։ Ինչ որ է անել, ինտերնետը լա, խմիչքը լա, գերագուրը լա, ինչ որ է ժամանակը։ Երկրորդը, որովհետեւ ես այս իմոլությամբ սպաղեմ, գսկսիմ թերանալ, գթերանամ իմ բարդականություններուս մեջ, եթե աշակերդեմ թասերուս մեջ, եթե կորձի դերեմ իմ կորձիս մեջ, եթե դանդիգին եմ իմ դանեգան բարդականություններուս մեջ, գսկսի թերացումներ իմ բարդականություններուս մեջ։ Երրորդ հատկանիշը, թե եվ գտեսնեմ, որ ես սկսա հարցեր ունենալ այս մոլությանս պատճառով, զանազան հարցեր, ընկերային, ֆիզիկական, առողջապահական, նյութական եւ այլն, գշարունակեմ անոր մեջ, գշարունակեմ անոր մեջ, երբեմն ուզելով, երբեմն չուզելով։ Եվ նույնիսկ երբ, չորրորդ հատկանիշը, նույնիսկ երբ գփորձեմ հրաժարիլ, գիտեմ, որ վնաս կուտա, ուզեմ հրաժարիլ, չեմ գրնար հրաժարիլ, չեմ գրնար առանց անոր գնալ, չեմ գրնար, որովհետև քերին դարձած եմ։ Եվ եթե այդ մեկը չնեմ, գնեղանամ, ներքին դակնապ կունենամ, ուրախությունս կգործընցնեմ եւ դրամատությունս կկավրվի, եւ չեմ գրնար առանց անոր շարունակել։ Եվ ուրիշ բան եւս, որքան աս մոլությանս մեջ շարունակեմ, այնքան իմ գարիկս գավելնա։ Օրը օր քանակը, դոզաժը գավելնա։ Եթե այսօր գեյժամ գործածեմ ինտերնետը, ամիսը վեճ կտեսնեմ, որ այդ 30 վարգանը, 35 վարգան, 40 վարգան եղած է, հաջորդ ամիս 50 վարգան եւ այլն եւ այլն։ Ասկիս մեկ սիգարետ կձխեն, վերջ 2, վերջ 3 եւ այլն։ Ասկիս մեկ կավատ, 2 կավատ, 3 կավատ գավելնա։ Եթե այս հատկանիշները գա իմ յանկիս մեջ, գնշանագի թե ես մոլուչամը մեջ ինգացեմ։ Անշուշտ այս նյութը շատ-շատ ընդարձակ նյութ է, ես մի դիպորձի միայն այսօր խոսիլ եւ վերջացնել մեկ անգամով, որով շատ-շատ բաներ կգնան խոսիլ, բայց այսօրվա նյութիս նպատակը հիմնական երբով երկու բան է, որ քեզի
երկու ուշադրությունը դարձնեմ, որ այսպիսի վտանգ մը գա մեր ցանկի մեջ, ինտերնետի մոլությունը, եւ նաեւ ամփոփ կերպով մի քանի լուծումներ այս ուղությամբ պիտի ներկայացնեմ։ Անոր համար այսօր այս վերնակիրը ծրի, այսօրվա մեր նյութին, ազատագրվե համացանցի գաբանկեն, ազատագրվե համացանցի գաբանկեն, համացանց այսին ինտերնետ։ Գնալ ասես, որ ես այս մոլության մեջ չեմ ինգած, շատ ուրախ կլամ, եթե ասում մեջ ինգած չես, ինչ որ դերը գինգալ է, որ այս գաբանքի մեջ չինանք, բայց արնվազն այսօրվա նյութը մեզի գրնա օգտակարը լալ, որ ուրիշներուն սորվեցնենք։ Լուծումի քայլերուն անցնելը նա չքանեմ ուրիշ քաղապարներ գուզեմ ասել։ Խորքի մեջ համացանցը, ինտերնետը չեզոք փամն է։ Չեզոք է։ Ինչպես հերադեսիլը, ինչպես համագարկիչը, ինչպես հերացայնը։ Միջոց մնե, կորձիկ մնե, որցում եթե ուզես փարիի լավի, լավ փաներուկը կորձածես, եթե ուզես քեշ փաներու եմեղքը կորձածես։ Կարևոր գետը, ուրեմն այս նյութին մեջ, որցում ինչպես կկորձածես այս կորձիկը կամ համացանցը, ասենք։ Ինչպես որոսի, չես կնա արգիլել, ոչ ինքդ կգնաս արգիլել ոչ ալ քո զավակներդ, որովհետև ամեն բան այլևս ինտերնետով գլա։ Ես կարևոր մեզի, որ մենք կիդագից ըլանք, թե ինչ կնենք։ Հիմա ոս շատ կարևոր կաղապար մը գուզեմ սել մեզի գիդակրկե որպես հավադացյալներ։ Շատ շատ կիդագից պետք է լանգ այս կետին։ Ինտերնետը օրե օր գավելնա կորձածությունը։ Եվ քալիք դարիներուն շատ ավելի պիտի ավելնա, եւ օր պիտի կա, որ ամեն աշխարհ ինտերնետ պիտի կորձածի, մեկը պիտի չմնա, օրեր պիտի կան։ Եվ մեր ցանկը շատ ավելի ինտերնետի գապած պիտի լա։ Այսօր վնե շատ ավելի։ Ինչ որ սադանան երկար ժամանակի գծրակրե։ Հիմա գնանալ ասես, որ ինչ կապ ունի սադանան ինտերնետին հետ։ Գուզեմ այս փաստաթուղթը ցեզի տալ, որպեսզի տեսնեք, թե սադանան ինչպես կաշխատի եւ ինչպես մեծ համաշխարհային մեծ հարցի առջև ենք եւ չենք անդրադառնալ։ Երբ ինտերնետ պիտի մտնես, ինտերնետին հասցեն 3 դարերով գսկսի։ www եւ վերջը ամեն մեկ ընկերություն իր հասցեն գտնե, անունը գտնե։ Ինչ կնշանակի www, ասիկա 3 փարերու գրջադում է։ Ինչ է դեսնենք World Wide Web, այսինքն համաշխարային ընթարցակ, սարտոստայն, այսինքն սարտի ոստայնը, համաշխարային ցանց կնշանակե։ Ուրեմն www-ն առնված է սարտի ոստայնին, դեսնենք պատկերը։ Ուրեմն սարտը, երբ հույս է այդ իր ուրգանը, ոստայնը, ինչ է նպատակը, իր որսը հոնգինա, կպրնվի, եւ ինքը գերթա եւ իր որսը կուտե։ Հաշվով պատկերը տեսնենք, այս պատկերը հիմա կստեղծվի աշխարհի 4 կողմը։ Բոլոր աշխարհ այս ոստայնի պես կպատվի։ Ուրգանի պես մեծ ընթարցակ կերպով գդարածվի, գհյուսվի բոլոր աշխարհի ձալքերում մեջ, սարտի ցանցը։ Ինչ է նպատակը, որպեսի մարդիկ անոր մեջ ինան, եւ ասոր յեդին գործողը սադանան է։ Ինչպես որ սարտը գուկա եւ գորսա, այդպես էլ սադանային նպատակը այս է։ Այս ցանցի միջոցով բոլոր մարդկությունը իր ցեկերուն մեջ պիտի առնի։ Մանավանդ ասի գդագավին պիտի իրականանա, քալիք դարիներուն մանավանդ մեծ նեղության 7 դարվա այդ մեծ նեղության այդ օրերուն ավելիով պիտի իրականանա այս մեկը, մանավանդ այդ օրերուն
Çara Antikristos'a bir dika ye bir dire işe aşkara ye bir dikorzade mezakün mi çotsnerin mege vur bir dikorzade mart kutsyan vara iş helu internetine ays organ ne ays tans ne ye ilerken çür anti bir dihasni ur vorella ye Kristos'i tem bir di aşkadi aysa menk çek kırnar esel vur internet uremem menk çikorzade enk vur besavadatsyanler çek kırnar. Ասի ինչի գնմանի, գնմանի, որ կեզի իսեմ, որ դունը բարձ հերացայն մի կործած էր, ասի ինչպես չի կործած եմ, գարևոր է, ինտերնետն ալ գարևոր է, բայց կիդագից կործածությունը մեզի գհետակրքր է, գարեքին համացայն, պարեքի կործած ենք, լավ պանի կործած ենք, առանց վնասվելու կործած ենք, մեզի համար գարևոր գետը այդ է. Գենսանյութերը, վայտամինները օգտակար են, անշուշտ, բայց եթե չափետ ուրս կործած ես, սխալ կործած ես, գվնաս է։ Անուն համար կիզակտությամբ զսպված իմաստությամբ կործած էլ պետք է։ Ազը խոսք ինչ կսե ինտերնետի մասին, կարտացեր եք ինչ կսե։ Չեք կարտացած։ Ինչպես։ Հիմա ես մեր լսես։ İnternetin masin mezi azı xoske uğutunlar guda. Magese orma çek kartatsız. Ayna den ye for kırvetsa azı xoske internet çigar. Payt dere ki der vor internet bidir la. Ama var ıskısmuk nerede vaze mezi. Ay son yan yergu ıskısmuk bidi işem. Vor besi. Garci gabin gay sorva batkama. Araçin pana vor azı xoske guze vor menk anenk internetin նկատմամբ առաջին բանը մանավանդ մոլության մասին կխոսենք մենք առաջինը դեսնենք ինչ կսե գդրե գդրե ինչ պիտի գդրես մոբայլը ինտերնետի կիծը ոչ Մատթեոս 18:8-9 ասի առաջինը սկսմունքն է որ դեր Հիսուս սորվեցուց մեզի անընհորի որ թվո եւ օգնին սրբո ամեն գսե արդ եթե քո ցերկդ Gam vodkat kez gkaita gretsne gdre zaniga u kezmetske arege kezi ga gam bagasavor mtnel gyanke kante yergu tsek kam yergu vodk unenal u havineragan gragi metskvil ete achkat kez gkaita gretsne hane zaniga yev kezmetske arege meg achkov gyanke mtnel kante yergu achk unenal u gragin kehyana tskvil Դեր Հիսուս մեզի գբադվիրե, որ մենք գդրենք և հանենք այդ օրգանը, որ մեզի գկայտաղեցնե, այլ խոսքով մեզի մեղքի գդանի, մեր հավատքը գքանթե, մեղքի դանելով մեզի հավիտենական տժողքի գհասցնե, այլապանական իմաստով հանե գդրե գսե, ոչ թե փառացիորեն պիտի աչքերնից պիտի հանենք, այլ խոսքով Sahmantir, verştir, ait panin, inç vore, haydakire, anse, haraperutune, batkere, nütagane, korzike, inç vore, voru yemek pan vor kezi, batçar gıtarna, vortun mehki yertas, meh kordes, ait panin verştir. Գդրելու, վերջ տնելու, հանելու գործողությունը ցավ կբաճարի։ Երբ պիտի հանես, երբ պիտի լքես այս մեկը, որ ինչքան որ քեզի մեղքի գարաշնորթ է, սրդիդ մեջ ցավի դսկաս։ Հին փնությունդ, որտեղ գսիրա այդ մեկը անել։ Մեղքը մեր մարմիններուն համար, մեր հին փնության համար քաղցր է, համով է։ Անուն համար Ուզելով գնենք շատ անգամ։ Մեջդ փափակ կա մեղք կործելու։ Փամանգան որ քեզի մագնիսի պես կքաշե։ Բայց դերը գսե ճիշտ կեցվածքը, որ թուն գդրես, որ թուն հանես այդ մեղը։ Եթե չնես, այդ վիճակով, այդ մեղանչական վիճակով, եթե շարնագես, թուն վերջավորության դժոխ պիտի հասնես։ Որովհետև
Մեղքին վարձը հատուցումը ինչ է? Հոգևոր մահվանական դանդչանք է։ Անոն համար վճռական որոշում առնել պետք է, վերջնական որոշում առնել պետք է։ Ոչ թե վնաս չունի, քիչ-քիչ բաքսեցնեմ։ Այո, մեխսալից վիճակ մնե, մեխսալից փամ մնե, բայց վնաս չունի, ամեն օր քիչ-քիչ կբաքսեցնեմ։ Մեղքի բարակային քիչ-քիչ բաքսեցնել չկա։ Տանագի պես սուր գերբով պիտի գդրես մեղքը։ Աբաշխարես մեկ անգամին պիտի վերջացնես նյութը։ Չես կնարասել, որ այո ես ասկեն մեղքը կործեմ, վնաս չունի, այս շապատ ինը անգամ կործեմ, հաջորդ շապատ ութը անգամ կործեմ, չէ, չէ, այդպես չէ։ Մեղքի բարակային այդպես չէ։ Մեկ անգամ են գդրելու մասին կխոսի ազը խոսքը։ Չսեր ձածկ է այդ օրգանը, հապա գդրեգս է։ Անմիջապես։ Եվ երբեք, երբեք մեղքին հետ ոչ խնամիություն է, ոչ ընկերություն է, ոչ մեկ գաբակցություն ունեցիր մեղքին հետ։ Գդրե, որովհետև անոր հետևանքները շատ քեշ են։ Եվ ոչ թե միայն գդրե, քեզ մե հերացուր, քու և այդ մեղքի միջև միջոց պետք է լա, փավարար միջոց պետք է լա։ Գդրե և նեդե, գդրե և հերացուր, որպեսի դարձյալ չփորձվիս, մոտ եթե լաս, գրնալ հետ կփորձվիս։ Բողոս հարակյալ գսը ամեն բան ինձ օրինավոր է, բայց ոչ թե ամեն բան օգտակար, ամեն բան ինձ օրինավոր է, բայց ես բանիմը իշխանության դակ պիտի չլամ։ Ոչ ինտերնետին իշխանության դակ, ոչ մեկ բանի իշխանության դակ պիտի չլամ, մեղսալից բաներուն անշուշտ կխոսի։ Եթե բանին իշխանության դակ ես, ժխտական իմաստով անշուշտ, գդիրեք ու վրատ, չուզելով թուն այդ բանը գնես, թուն ուրեմն ազատությունդ կորսնցուցած ես, թուն աբաշխարության պետք ունիս, թուն ազատագրվելու պետք ունիս։ Կհադացիս 5:1-ի մեջ կսե, ամուր գեցեք այն ազատությունով, որով Քրիստոս մեզ ազատեց, եւ նորեն ծառայության լուծին մեջ մի մտնեք։ Եվ քո գյանքը դիրոջ նվիրեցի, դերը քեզ ազատագրեց 100-100։ Այդ ազատության մեջ մնացիր։ Ազատությունդ բահե։ Եթե գսես, որ դագավին իմ յանքիս մեջ գա, մարզում, որ դագավին քերության մեջ է, պետք է աշխատենք այդ ուղությամբ, պետք է ազատագրվես, պետք է աղոթենք։ Երկրորդ եւ վերջին քայլը, որ պիտի հիշեմ, ինտերնետի մոլուցենեն ցերպազատվելու առաջինը գդրե, երկրորդը կանոնավոր է, կանոնավոր է։ Ամեն մեկ բարդականությանը ժամանակ դրամացել մեջ լալով ինտերնետին։ Կեղեցիկ բատկեր մնե, միտքը կգամ փոխչացնե, օրվա ընթացքին հանգիստի բահունիս, ճաշի բահունիս եւ այլնի պայլն։ Այդ գրոնտացիս նայսեք ինչ կսե, 10:23, ամեն բան ինձ օրինավոր է, բայց ոչ թե ամեն բան օգտակար, ամեն բան ինձ օրինավոր է, բայց ոչ թե ամեն բան շինություն գնե։ Ուրիշ համար միևս կարդամ, Հովս գրված է, ուստի մենք հալ, որ այսչափ վգաներու բազմությամբ շրջապատված ենք, ամեն ձանություն մեր վրային մեկտի ցկենք ու մեզ թյուրա բաշարող մեղքը։ Գրնանը լսես, որ ես ինտերնետը մեղք կործելու համար չեմ կործած էր, շատ լավ, գդրած նետած եմ, պարկ ազո, ազատ եմ, պայց, նաև փարի փաներու կործածելու համար ալ հոս խրատ մգա։ Ընդհանրապես ինտերնետի նկատմամբ մեր գեցվածքը երեք տեսակ գեցվածքներ կան կամ գաբակցություն կա։ Առաջինը հոմանիշ փարեր կործածած են, որ մեր մտքի մեջ մնա, չքավոր գեցվածքն է, այսինքն ընդուն ինտերնետ չունիս երբեք և գաբալ չունիս։ Երկրորդը, ավելի երրորդն է ասի, չափազանց գեցվածքն է, որ ընդուն չափազանց կկործածես, փարի փաներու մասին խոսինք, իսկ
մեջտեղը չափավորեցվածքը։ Մեզ մեկը բահանջվի բարի բաներու համար ինտերնետը կործածել, բայց ոչ չափազանցված, հավա չափավոր գերբով, սահման տնելով, գշրված գերբով, սահմանը չանցնել, միջակ գերբով, ամեն բանի նկատմամբ անշուշտ չափավորություն պետք է պահենք, հավասարագշրված գերբով կործածենք, նույնիսկ լավ բաները, որովհետև եթե ինտերնետը լավ բանի համար որ կործածես, բետ գեղածեն ավելի կործածես, շատ երկար ժամեր կործածես, այս բարակային դարձյալ այդ մեգը քեզի համար օգտակար պիտի չլա, շատ մը ուրիշ վնասներ պիտի գրես վարդականությունների մեջ, պիտի թերանաս եւ այլն։ Լավ, ինչ ունենք ուրեմն, ինչ ունենք կանոնավորելու համար մեր ճիշտ կործածությունը ինտերնետին, մի քանի գարձիկներ ասեմ կորզնական, շատ շատ եմ, բայց միայն մի քանի հատ ընդրադեմ, առաջին բանը ժամանակ, միտքը թողմնա, ժամանակը, այսինքն, թուն պետք է որոշես, որ ես օրական մեկ ժամեն ավելի ինտերնետ պիտի չկործածեմ, օրինակ, մեկ ժամ, եւ սահման տնելեն վերջ, այդ սահմանը հարկե եւ մի անցնիր։ Երկրորդ, հաշվետու լալ, պարեգամը, ընգերմը, բադասխանադումը, թող լագյանքիտ մեջ, որ երբ որ կու սահմանը անցնիս, իրեն երտաս խոստովանիս, որ ես սխալեցա, իրեն հաշիվ դաս, կեզի հետաբնթող լա, կեզի օգնող լա, կեզի համար աղոթող լա։ Երրորդը, փոխարինել, այսինքն, ժամերդ օգտակար բաներով լեցուր, ուրիշ օգտակար բաներով լեցուր, այս սովորության դեպ ուրիշ լավ սովորություններով լեցուր, օրինակ համար քիք կարտալ, որովհետև մարդիկ այսօր ինտերնետով բավարարված են, քիք չեն կարտալ, ցավոք սրտի, մարզան կրե, քալե, թրական բաներ, բարեկամներով հետ լավ ժամանակ անցուր, եւ այլն, շինիչ եւ օգտակար սովորություններ որդի կրե։ Արն ավազան աս երեկ բաները կանոնավորելու համար, ժամանակ պետք է որոշես ցնես, հաշվետու լալու ես եւ փոխարինես լավ բաներով։ Անշուշտ չորրորդ բանը, այլևս թուն մտածե նաեւ կորզնական օրեն, որ քեզի համար ուրիշ ինչ կորզնական քայլեր կան, որ քեզի այս մոլութենեն գրնա հերացնել, ամեն մեկ անց իրեն հատուկ բանը գիտե։ Անշուշտ ասոր գողքին պետք է որ աղոթես, դերոջ օգնությունը խնդրես, ինչ որ կիշնվերջ մենք հիմա մի աղոթենք արդեն, աղոթքեն զատ այս կորզնական քայլերը պետք է ունես։ Ուրեմն, հիշե որ վերջին քանի խորհուրդները, ինտերնետը գրնա քեզի վնասակար լալ, եթե քեզի մեղքի և ոչ վայելուչ բաներու կհասցնե, ինտերնետը քեզի վնասակար գրնա լալ, եթե պետք կղածեն ավելի չափազանց ժամանակ դրամատրես ինտերնետի կործածության համար։ Անոն համար զգուշ եղիր այս երկու բաներ են, սխալ կործածություն են մեղքի համար եւ լավ կործածության բարակային չափազանցության մի հերթար։ Մեր գլուխները խոնարհեցնենք, այսօր նախ մտածի քո անցիդ մասին, մտածե քու սիրելիներուդ մասին, որոնք ինտերնետ կկործածեն, քնե անցը տեսնելու համար, որ արդյոք թու մոլության մեջ ընկած ես, եւ դերոշը խոստովանիս, եւ որոշում դաս այսօր, ամենակարևոր բանը ցերպազատելու, ազատագրվելու սուր վճռական որոշում առնելն է սրդիդ մեջ։ Երոջ բատվերը գադարե, Հիսուսի ըսածը գդրե, հանե կու սրդետ, կու գյանքետ։ Եթե պապակիս դերը քեզի գոգնե, եթե պապակիս դերը քեզի գազադակրե, եթե պապակիս դերը մեծապես իր սուրբոքյովը քեզի ժուժգալություն կուտա,
Սուրբ օքին բարդականությունները մեկ օքու ցանկիտ մեջ քեզի ժուժգալություն դալն է, զուսպ ընելն է, որբեսի դու չափավոր երբով կործածես, ճիշտ նպատակներով համար կործածես։ Հաճիս քո անցդ կննե, նայեր թե Սուրբ օքին ինչ կսի այսօր, այս ուղությամբ քեզի, ինչ խոսք ունի քեզի, անցամբ։ Գրնանալ ուրիշ մոլություներով մասին դերը քեզի ակնարգե, սիրդը տպած, ագանչը տպած, նայեր Սուրբ օքին այսօր քեզի ինչ կսի։ Հիսուսի անունով թող դերը կա և ինչ բան որ ցանկիդ մեջ գաբանքի վերածված է, քերության վերածված է, մոլության վերածված է, այդ բանին իշխանութենեն քեզի ազատ է դերը Հիսուսի անունով։ Ամեն տեսակ բան որ գաբվածություն կա ցանկիդ մեջ, թո ազատագրվի Հիսուսի անունով։ Մին չարը գուկա եւ այդ գաբանքը գոկտակորձե եւ գիշխե վրած եւ ավելիով քեզի գմխրջի անոր մեջ Հիսուսի անունով այսօր գմիրժենք չարեն եկած մոլությունները, գաբակները, քերությունները, ազատ լաս Հիսուսի անունով։ Եւ մնաս այդ ազատության մեջ, որ Հիսուս քեզ շնորհած է։ Այսօր հիմնական երբով սիրդը դիրոջ պած, աբաշխարը, եթե այս մեղքի մեջ ինգած ես, և դիրոջ մեջ շնոր խնդրը, որբեսի ճիշտ ուզածին բես կալես, դերեքեզի շնոր կուդա, ոչ դիմեն շնոր կուդա, դերեքեզի շնորքի վրա շնոր կուդա, ամեն օր նորոգվող շնոր կուդա, թիմակրավելու մեղքին, գաբանքին, դերեքեզի հաղթություն կուդա, որբեսի դու ամեն օր հաղթական կյանք ունենաս, սրբության կյանք ունենաս, եւ միշտ կյանքդ, հոգեոր կյանքդ վերերկի մեջ լա, Հիսուսի անունով, ամեն։